մենք ռուս-ուկրաինական հակամարտությունից սխալ հետևություններ արեցինք, թույլ տվեցինք կոպիտ սխալ, ստրատեգիական սխալ։ Ես զարմանում եմ, որ կան մարդիկ, նաև ազգային ժողովի պատգամավորների մեջ, հատկապես նաև որոշ քաղաքագետներ, այնպես են խոսում, կարծեք, թե մենք հող չենք կորցրել։ Հիմա փնտրում են մարդու, խնդրեմ թող բարձրացնեն այդ արձանագրությունը, որը կնքված է, ստորագրված է երկու պետությունների կառավարությունների կնիքով և ստորագրությամբ, որ այդ հողատարածքները պատկանում են Հայաստանին։ Ոչ մի եվրոպական տերություն, ՆԱՏՕ-ի ոչ մի անդամ եվրոպական տերություն, Եվրոմիության ոչ մի անդամ երբեք ու երբեք չի դնելու սահմանային հարցերի լուծումը Հայաստանի օգտին։ Դա նրանց խնդիրը չէ, նրանց նպատակը չէ։ Միշելը ով է, որ մեր ճակատագիրը լուծի, այդ մյուս կինը, Եվրոպայի այդ կոմիսարը, ինչ են իրենցից ներկայացնում, դրանք են մեր հարցերը լուծողը, նույն գիշատիչներն են։ Որքան լավ կլիներ, եթե եվրոպական դիվանագիտությունը Հայաստանի տեղը չիմանար։ Պետրոսյան, շնորհակալություն, որ մեզ հյուրընկալել եք ձեր բնակարանում։ Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ ձեր նոր գրքի շնորհանդեսի կապակցությամբ, Հայաստան, Ռուսաստան, թե Արևմուտք, վերջերս կայացավ շնորհանդեսը։ Նախ անդրադառնանք շնորհանդեսին, հետո նոր մեր իրողություններին և նաև պատմական այն դասերին, որոնք նաև այսօր դուք կարտահայտեք։ Սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, նախ շնորհակալություն, որ ուշադրության եք արժանացրել այդ գիրքը և հիմա հարցազրույց եք վերցրում։ Ես շնորհանդեսի ժամանակ ելույթ եմ ունեցել և բացատրել եմ, թե ինչ հանգամանքների բերումով եմ սկսել զբաղվել հայ-ռուսական հարաբերությունների պատմությամբ։ 1956 թվականից ինստիտուտն ավարտելուց հետո մինչև այսօր իմ զբաղմունքը եղել է այդ առարկան։ Նույնիսկ սովետական տարիներին, նույնպես այդ խնդիրը, պրոբլեմը արժանացել է ուշադրության, եղել են հակառակորդներ, եղել են այլ կերպմտածողներ, բայց գերիշխողը եղել է օբյեկտիվ գնահատականը, Ռուսաստանի դերը հայ ժողովրդի ճակատագրում։ Այնպես որ ձեր ունկնդիրները, եթե կամենան, կարող են հայ ձախ ֆորումը բացել և լսել իմ ելույթը, եթե կհետաքրքրի։ Պարոն Պետրոսյան, այն վերնագիրը, որը դրել եք գրքին, Հայաստան, Ռուսաստան, թե Արևմուտք, այսօր էլ կանգնած է, հա, հայ ժողովրդի առաջ, ընտրությունը, թե որ ուղությամբ գնան, որ վեկտորը ընտրեն։ Ձեր գրքում դուք մեջբերել էիք Կոմիտասի, Թումանյանի խոսքերը։ Այսօր որքանով է արդիական այն, ինչ ասում էին մեր մեծերը, և արդյոք իրավիճակ փոխվել է, թե էլի Հայաստանի ընտրությունը մնում է մեկը։ Գիտեք, այդ հարցը վերաբերյալ
մեր ժողովրդի պատմություն անցել է շատ խորթ ու բուրջ ճանապարհներով։ Անցյալ դարերում էլ մենք ձեռք ենք մեկնել Եվրոպային օգնության։ Եվրոպան մեզ տվել է բազմաթիվ, բազմապիսի խոստումներ։ Բայց այդ խոստումներից գոնե մեկը իրականություն դառնար, կհավատայինք Եվրոպային, բայց ոչ մի խոստում իրականություն չի դարձել։ Միջնադարից սկսած, մենք խնդրել ենք, կաթողիկոսներ են մեկնել Եվրոպա, հանդիպել Հռոմի պապին, հայտնել հպատակություն Հռոմի եկեղեցուն, բայց դրա դիմաց մենք ոչ մի օգնություն չենք ստացել։ Լավագույն դեպքում Հռոմի պապը մեզ խորհուրդ է տվել. Ընդունեք կաթոլիկություն և կհայտնվեք դրախտում։ Մինչդեռ մեզ, հայերիս, հողի վրա էր պետք ապահով ապրել և ոչ թե թվացյալ դրախտում։ Դժբախտ հանգամանքների բերումով այն կաթոլիկ եկեղեցին, որը համատարած արևմտյան երկրներում իրականացնում էր ինքվիզիցիա, խարույկի վրա բարձրացնում էր, այրում էր լուսավոր միտք ունեցող մարդկանց, թշնամի էր ամեն մի ազատության, և ահա դժբախտ հանգամանքների բերումով մենք դիմում ենք Հռոմի կաթոլիկ եկեղեցուն, նրանից օգնություն աղաչելով։ Բայց 100 տարի առաջ, պարոն Պետրոսյան, այնուամենայնիվ քաղաքական էլիտան որոշում կայացրեց հայացքն ուղղել դեպի արևմուտք։ Ինչ եղավ դրա հետևանքը։ 100 տարի առաջ քաղաքական էլիտան քաղաքականապես կույր էր, հավատաց խոստումներին և ժողովրդին տարավ կարապնարան։ Ասածս ավելի պարզեցնեմ, որպեսզի մեր ունկնդիրներին որոշ փաստեր հայտնի լինեն։ Արևմտյան Հայաստանի բոլոր խոշոր կենտրոններում, Վանում, Բիտլիսում, Մուշում, Կիլիկիայի քաղաքներում եվրոպական տերություններն ունեին իրենց դիվանագիտական ներկայացուցիչները, որոնք պարբերաբար իրենց պետություններին զեկուցում էին հայկական վիլայետներում հայերի նկատմամբ թուրքական իշխանությունների գործադրած հալածանքների մասին։ Այսինքն, եվրոպական տերությունները գիտեին իրականությունը, քաջատեղյակ էին, բայց ոչինչ չէին ձեռնարկում օգնելու համար։ Ահա այսպիսի պայմաններում մեր քաղաքական էլիտան, որ այն ժամանակ ավելի շատ մարմնավորում էր դաշնակցություն կուսակցությունը, դիմում էր միջոցների Եվրոպայի ուշադրությունը գրավելու համար։ Ասել, որ դա միամտություն էր, դժվարանում եմ։ Մանկամտություն էր, նույնպես։ Այսինքն, եվրոպական
պետությունները գիտեն ինչ է կատարվում գավառներում։ Բայց մերոնք քայլեր էին ձեռնարկում, որպեսզի Եվրոպայի ուշադրությունը գրավեն։ Խոսքս վերաբերում է 1896 թվականին Օտոմանյան բանկի գրավմանը։ Այդ բանկը գրավեցին, որը պատկանում էր ֆրանսիական կապիտալին, որպեսզի գրավեն Եվրոպայի ուշադրությունը։ Ինչ ստացանք դրանից։ Եվրոպական դեսպանները 3 օր շարունակ հավաքվում էին, խորհրդակցում էին, թե ինչպես դադարեցնեն հայկական կոտորածները, որոնք սկսվել էին Սուլթանի հրամանով։ Եվ ոչ մի համաձայնության չէին գալիս։ Ստիպված Ռուսաստանի դեսպան Նելիդովը զայրացած առանց դեսպանների հետ խորհրդակցելու գնացել է Սուլթանի պալատ եւ հայտարարել. Եթե հայերի կոտորածը չդադարեցնի, ապա կհրամայի ռուսական ռազմանավերին ռմբակոծել Սուլթանի պալատը դոլմա բաղչեն։ Եվ Աբդուլ Համիդ II-ը ահաբեկված դրանից հրաման արձակեց, դադարեցրեցին հայերի կոտորածը։ Իրականությունը սա է, բայց անգլիական հետախուզությունը, որը միշտ եղել է արտաքին գործերի մինիստրության կազմում, թխեց մի սուտ լուր, որ իբր թե Ռուսաստանի դեսպանը այցելել է Սուլթանին եւ հորդորել է կոտորեք Սուլթան, կոտորեք հայերին, որքան կարող եք։ Եթե հիշողությունս չի դավաճանում, 1992 թե 93 թվականին Ակադեմիայի պատմաբանասիրական հանդեսում հոդվածով հանդես է եկել մեր խոշոր պատմաբան Մկրտիչ Ներսիսյանը, որը առաջին անգամ ընթերցողներին ծանոթացրել է անգլիացի հեղինակի վկայությունը, որ այս հեղինակը գրել է հետևյալը, որ այն ամենը, ինչ որ վերագրվում է Ռուսաստանի դեսպանին հայկական կոտորածները ոգևորելու հարցում, բացահայտ սուտ է։ Իրականությունը այն է, ինչ որ ես քիչ առաջ ասացի Նելիդովի գործողության մասին։ Մեր պատմագիտությունը այս մասին տեղյակ չէր, եւ այն կազմակերպությունները, խմբերը, որոնք պարքայում էին ցարական իշխանության դեմ, անգլիական այս սուտ տեղեկությունը օգտագործում էին Ռուսաստանին քննադատելու, վարքաբեկելու համար։ Մկրտիչ Ներսիսյանի հրատարակած փաստից հետո նոր մեզ համար հայտնի դարձավ, թե 96 թվականի Պոլսի հայկական կոտորածները ում շնորհիվ է դադարեցրել։ Պարոն Պետրոսյան, հիմա էլ պատմաբանները, քաղաքագետները փորձում են մանիպուլացնել, հա, խնդիրը կապված նույն Արցախի հետ, թե Ռուսաստանի դերակատարությունը ինչպիսին էր, ընդհանրապես նույնիսկ պատմական, այսպես ասած, խեղաթյուրումներով են զբաղված։ Այսօր մենք այս ամբողջ պատմությունից որքանով ենք դասեր քաղել, եւ դուք նույն հիշատակեցիք դաշնակցությանը, այսօր իրենք ընդիմադիր դաշնում են։ Արդյոք իրենք դասեր քաղել են անցյալից, որ ընդունենք, հա, որ ի վերջո սխալ էր այն ճանապարհը, որը եղավ։ Ասեմ ձեզ, յուրաքանչյուր ոք, ով զբաղվում է պատմությամբ,
Պարտավորվե, պարտավորը ղեկավարվել պատմականության սկզբունքներով։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է հավատարիմ մնալ փաստերին։ Փաստերը չկեղծել։ Փաստերը հրանցնել այնպես, ինչպես եղել է։ Հին հույները ասում էին, նույնիսկ աստվածներին չի հաջողվում փոխել պատմությունը։ Բայց այսօր ասպարեզում գտնվող բազմաթիվ իրենց պատմաբան համարողները փորձում են փոխել անցյալը, կեղծել անցյալը։ Ինչու? Որովհետև ղեկավարվում են ոչ թե հայ ժողովրդի գոյությունն ապահովելու շահերով։ Եթե ես հիմա շատ համառոտ պատմական էքսկուրս անցկացնեմ վերջին 200 տարվա ընթացքում, մեր պատմագիտության մեջ եղել են նաև մարդիկ ու քաղաքական գործիչներ, որոնք մի կողմ են դրել իրենց ծանոթ ժողովրդի դարդ ու ցավը և ծառայել են օտարին։ Հայտնի է, օտարին ծառայելը ի վնաս ժողովրդի, դա չի բխում տվյալ անձի գիտելիքներից, գաղափարներից, այլ բխում է տվյալ անձի անձնական շահից։ Ես դժվարանում եմ ապացույցներ գտնել, բայց միշտ միտք է առաջանում։ Ինչու են գնում այդ ուղիով, ինչու են ժողովրդին տանում այդ սխալ ճանապարով, ինչ շա ունեն։ Պատասխանը մեկն է, բացարձակապես անձնական շահը, բացարձակապես։ Հիմա նաև դա բացատրում են ռուս-ուկրաինական պատերազմով, թե չենք իմանա ելքը ինչ կլինի և այսպես ասած ջրից պետք է չոր դուրս գալ, հասկանալով, թե ում կողմը պետք է բռնել։ Լավ հարց եք տալիս, մենք ռուս-ուկրաինական հակամարտությունից սխալ հետևություններ արեցինք, թույլ տվեցինք կոպիտ սխալ, ստրատեգիական սխալ։ Ինչու՞ն է կայանում այդ սխալը։ Ինչի համար է պայքարում Ռուսաստանը։ Ռուսաստանը պայքարում է Դոնբասում բնակվող ռուս մարդկանց ազգային իրավունքների համար, որ հնարավորություն ունենան խոսել ռուսերեն, դպրոցներ ունենալ ռուսերեն լեզվով և այլն, չլինեն երկրորդական քաղաքացու դերում։ Ռուսաստանի նպատակը այս հակամարտության մեջ այստեղ է թաքնված։ Մենք հասկացանք դա, իհարկե չէ, ես այս մասին ժամանակին խոսել եմ և հիմա ուզում եմ կրկնել։ Մենք հայերս հանուն Ղարաբաղի ինչի համար էինք պայքարում։ Պայքարում ենք, որպեսզի Ղարաբաղի հայը ազատ լիներ, զգար իրեն լիարժեք հայ, խոսեր հայերեն, տեր կանգնել իր երկրին, իր դպրոցին և այլն։ Զուգահեռ անցկացնենք,
մեր պայքարը Ադրբեջանի դեմ հանուն Ղարաբաղի արդյոք նույնը չէ, ինչ որ Ռուսաստանը Դոնբասի ռուսների համար պայքարում է Ուկրաինայի իշխանությունների դեմ։ Ինչ պետք է անենք, որ չարեցին։ Ներեցեք, նույնն է, չէ, բովանդակությունը նույնն է, այնտեղ են իրենց ազգակիցների պաշտպանելու մտահոգությամբ զբաղված, այստեղ էլ մենք ենք Ղարաբաղցիների համար մտահոգված։ Ուրեմն, եթե մեզ համար Ադրբեջանը համարվում էր Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ բռնություններ գործադրած իշխանություն, ապա նույնը ուկրաինական իշխանությունն է Դոնբասի ռուսների նկատմամբ։ Բովանդակությունը նույն է, ձևը բոլորովին այլ։ Մեր սխալը եղավ այն, որ պետք է հասկանայինք այս իրողությունը և ռուսներին բացատրեինք, ինչ է նշանակում Ղարաբաղի համար Ադրբեջանի դեմ պայքարը։ Երբեմն մեզ թվում է, որ ռուսները թեկուզ և մտավորական, բարձր պաշտոնյաններ, զինվորականներ, մեզ թվում է, որ նրանք ամեն ինչ գիտեն, այդպես չէ, մենք պարտավոր ենք դա բացատրել։ Բացատրելու փոխարեն մենք Ռուսաստանին համարեցինք ագրեսոր։ Եթե մենք Ռուսաստանին համարում ենք ագրեսոր, որը Ուկրաինայի դեմ կռվում է իր ազգակիցների պաշտպանության համար, այդ դեպքում մենք, հայերս, Հայաստանը, ինչի համար էր կռվում Ադրբեջանի դեմ այսքան զոհեր տալով, եթե ոչ Ղարաբաղի պաշտպանության համար։ Ստացվում է, որ միջազգային հանրության աչքին մենք էլ ենք դառնում ագրեսոր։ Այո, ուրեմն, եթե մենք մի կողմից մեր համանման պայքարի մեջ մտած Ռուսաստանին համարում ենք ագրեսոր, և հետո ուզում ենք, որ Ռուսաստանը մեզ Ղարաբաղի հարցում պաշտպանի, կլինի այդպես։ Կարծում եմ, լիարժեք բացատրեցի, ունկդիրները ինձ կհասկանան, ավելին չեմ ուզում ծավալվել։ Այսա, ներեցեք, կրկնում եմ, խոշոր ստրատեգիական սխալեր, որի մեջ մենք մտանք առանց հաշվի առնելու հանգամանքները, և լծվեցինք արևմուտքի կարգին ընդդեմ Ռուսաստանի։ Չէ, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, բայց չէ, որ Ռուսաստանը համանման պայքար է մղում։ Ինչու այդ դեպքում մենք Ռուսաստանին համարում ենք ագրեսոր, ընդգծում եմ կրկնելով։ Իսկ դրա փոխարեն ուզում ենք, որ Ռուսաստանը մեզ չհամարի ագրեսոր ընդդեմ Ադրբեջանի։ Այդ դիվանագիտության և մտածողության ու սեփական ժողովրդի պատմությունը, սեփական ժողովրդի նպատակները չհասկանալու արդյունքով մենք հասանք նրան, որ Լեռնային Ղարաբաղը հայաթափվեց։ Ես միայն այս խոշոր մի փաստի մասին եմ ուզում խոսել և ավարտել ասածս։ Չգիտեմ, դուք համոզվեցիք իմ ասածի մեջ, թե չէ,
բայց ես այդպես եմ մտածում, ես այդպես եմ գնահատում իրավիճակը։ Պարոն Պետրոսյան, Լեռնային Ղարաբաղի, Արցախի հայաթափումից հետո կարծես տպավորություն է, որ հիմա էլ չգիտենք, հա, ինչպես պիտի վարվենք, հիմա որը պիտի լինի մեր անելիքը, եւ այսօր շատ ակտիվորեն քննարկվում է, որ առհասարակ պիտի լինի վտարանդի իշխանություն Արցախի, թե ոչ։ Հայաստանում ինչ կարգավիճակ պետք է ունենան այն մարդիկ, ովքեր կորցրեցին ամեն ինչ եւ հայտնվեցին ոչ թե Արցախի անկախ հանրապետությունում, այլ Հայաստանի հանրապետությունում, նույնիսկ անձնագրի հարցներ ակտիվորեն քննարկվում, ի՞նչ պետք է լինի այս ամբողջ հարցերի բեռի տակ։ Ձեր հարցին պատասխանելու համար թույլ տվեք մի փոքրիկ պատմական էքսկուրս, որից հասկանալի կլինի, թե մենք ինչ պետք է անենք եւ ինչը չպետք է անենք։ Փարիզի խաղաղության կոնֆերանսում, կոնֆերանսի ժամանակ 1919-20 թվականներին չեխերը Փարիզում ստեղծեցին վտարանդի կառավարություն Բենեշի գլխավորությամբ։ Եվրոպական տերությունների ղեկավարները, անտանտի ղեկավարները հաշվի նստեցին այդ վտարանդի կառավարության հետ եւ նպաստեցին Չեխոսլովակիայի որպես պետական կառույց ստեղծմանը։ Այդ նույն ժամանակ Արևմտյան Հայաստանի համագումարը, ազգային համագումարը ընդանում էր Փարիզում Պողոս Նուպարի գլխավորությամբ եւ Պողոս Նուպարը հանդես էր գալիս արևմտահայության անունից եվրոպական տերությունների առջև։ Նրան լսում էին նիստերի ժամանակ։ Զուգահեռ դրան Հայաստանի Հանրապետությունը պատվիրակություն էր ուղարկել Փարիզ Ավետիս Արոնյանի գլխավորությամբ մասնակցելու բանակցություններին։ Փաստորեն հայոց պատվիրակությունը կազմված էր երկու մասից։ Մեկը Պողոս Նուպարը ներկայացնում էր արևմտահայությանը, Ավետիս Արոնյանը ներկայացնում էր Հայաստանի Հանրապետությանը։ Ճիշտ է, եվրոպական տերությունների ղեկավարները ընդունում էին Պողոս Նուպարին, բայց գործնականում աշխատում էին Պողոս Նուպարին մեկուսացնել, որովհետև եվրոպական տերությունները շահագրգռված չէին արևելքում գլուխ բարձրացնող Քեմալի հետ հակասության մեջ մտնել։ Ինչ արեց Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը ևս իր հերթին նպաստում էր, որպեսի Պողոս Նուպարի գլխավորությամբ վտարանդի կառավարություն չստեղծվի։ Եվ ինչ արեցին։ Հրճակեցին ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ Ավետիս Արոնյանին կարգեցին որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Փարիզի կոնֆերանսին Ավետիս Արոնյանը ներկայացնում էր որպես ազատ, անկախ եւ միացյալ, այս բառը ընդգծում եմ, այսինքն արևմտյան Հայաստանի հետ միասին կառավարության պաշտոնական ներկայացուցիչ։ Սա ինչ էր նշանակում։ Մի քանի արևմտահայ, որոնք գտնվում էին Երևանում, ընդգրկեցին Հայաստանի ազգային ժողովի կազմում, որ արևմտահայերն են մասնակցում Հայաստանի կառավարմանը,
Եվ ավետիս Պողոսն ու Պարին զրկեցին վտարանդի կառավարություն ստեղծելու հնարավորությունից։ Երբ ծանոթանում ես նյութերին, համոզվում ես, որ եվրոպական տերություններն էլ չէին ուզում, որ Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարություն ստեղծվի, որովհետև այդ կառավարության ստեղծումը իրենց համար ավելորդ գլխացավանք էր։ Միայն ժամանակ այդ ուղությամբ գործում էր Հայաստանի կառավարությունը։ Արդյունքում ինչ ստացանք։ Ստացանք արևմտահայությունը ոչ մի ներկայացուցիչ պաշտպան չունեցավ, օրակարգից հարցը դուրս եկավ, ճիշտ է, Ավետիս Սահարոնյանը ստորագրեց Սևրի դաշնագիրը, շատ էին ուրախացել, որ Ավետիս Սահարոնյանի ազգանունը ստորագրած պետությունների առջևում է գրված ամենից առաջ, մոռանալով, որ այդ պետությունների անվանումները գրված էր հայ բնական կարգով։ Ավետիս Սահարոնյանի գրիչը, որով ստորագրել էր պայմանագիրը, պտտասնում էին գաղութներում, թե տեսեք, գումար էին հավաքում դրա համար, ինքն էլ Ահարոնյանը պարծենում էր, որ իր գրիչը կնվիրի ապագա Հայաստանի թանգարանին։ Ինչ ստացանք Սևրի դաշնագրով։ Բացարձակապես ոչինչ։ Ինչ կորցրեցինք Արևմտյան Հայաստանի հարցի լուծում այդ ժամանակ, որը հնարավոր էր։ Հիմա, երբ որ քննարկում ենք այս հարցերը, ես մանրամասների մեջ չեմ ուզում մտնել։ Առաջին հանրապետության ղեկավարները ճիշտ պարվեցին։ Բացարձակապես ոչ։ Հիմա այսօր խոսք է գնում Լեռնային Ղարաբաղի վտարանդի կառավարություն։ Այդ կառավարության գոյությունը միայն ու միայն ունի սիմվոլիկ նշանակություն։ Չի կարող պատահել, որ այդ վտարանդի կառավարությունը Հայաստանին վտանգ սպառնա։ Վտանգը գալու է միայն Ադրբեջանի կողմից, որ ստիպեն ասեն ոչ մի վտարանդի կառավարություն։ Բա ինչպես մենք արդարացնենք մեր այն ամբողջ գործողությունները, որ ծավալվեցին վերջին 30 տարում։ Ես զարմանում եմ, որ կան մարդիկ, նաև ազգային ժողովի պատգամավորների մեջ, հատկապես նաև որոշ քաղաքագետներ, այնպես են խոսում, կարծեք, թե մենք հող չենք կորցրել։ Յուրաքանչյուր պետության համար հողատարած կորցնելը, դա ունի շատ ողբերգական հետևանքներով լցված ճանապարհ։ Այս մարդիկ ո՞նց չեն անհանգստանում, ինչպես են նախորդի նման ոգևորված խոսում, բայց հող են կորցրել։ Պարոն Պետրոսյան, հիմա հռետորաբանությունը հետևյալն է, թե նախ պետք է ապացուցենք, որն է մեր հողը, որն է մեր սահմաններն ու տարածքները։ Հիմա հերթը հասել է Տավուշի սահմանապահ գյուղերին և ակտիվորեն քննարկվում է հարցը, օրինակ ազգային ժողովի նախագահն է բարձրաձայնում, թե ուզում փնտրում ենք այն մարդկանց, ովքեր կասեն, թե մերն էին այդ գյուղերը, թե ոչ։ Պատմականորեն, ի վերջո, որն է մեր սահմանները, որ քարտեզներով և… Ես չեմ զարմանում, երբ հանդես են գալիս մարդիկ, որոնք չգիտեն իրեն ժողովրդի պատմությունը։
գիտեք, մարդը կարող է պաշտոն ստանալ, պաշտոնի բերումով նրա խելքը չի ավելանում, նա պետք է փորձ ձեռք բերի, պետք է կարդա, այն ժողովրդի ղեկավարությունը, որ ստանձնում ես, բարի եղիր, այդ ժողովրդի պատմությունը լավ իմանալ. Հիմա տարածքների վերաբերյալ, սամանային, 1941 թվականի դեկտեմբերին Ադրբեջանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Բաղիրովը զեկուցում է ներկայացրել Սովետական Միության ղեկավար Ստալինին, առաջարկելով, որ Ադրբեջանը հնարավորություն ունի ռազմաճակատում գտնվող մարտիկներին ապահովել մսամթերքով, եթե համաձայնվեն Հայաստանի լեռնային արոտավայրերը ժամանակավորապես տրամադրել Ադրբեջանի այն կոլտնեսություններին, որոնք զբաղվում են ոչխարաբուծությամբ։ Եղել է պաշտպանության պետական կոմիտեի որոշում ժամանակավորապես սամանային լեռնային արոտավայրերը հատկացնել Ադրբեջանի գործընտեսություններին։ Ամբողջ պատերազմի ժամանակ այդ տնտեսությունները օգտագործել են մեր լեռնային արոտավայրերը, հասկանալի է, պատերազմ էր, երկրի շահերը դա էին պահանջում, և Հայաստանի իշխանությունները համաձայնվել են դրան։ Պատերազմից հետո Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Գրիգոր Հարությունյանը այդ հարցը բարձրացրել է միութենական կառավարության առջև, խնդիր դնելով Ադրբեջանի տնտեսություններին հեռացնել Հայաստանի տարածքներից։ Մոսկվայի հանձնարարությամբ այդ խնդիրը լուծվել է, չնայած Բաղիրովը խնդրել է ժամանակ, որ 4 տարվա պատերազմի 4 տարիների ընթացքում այդ տարածքներում ադրբեջանցները անասնագոմեր են կառուցել, տներ են կառուցել, գերեզմաներ ունեն նույնիսկ, ժամանակ է խնդրել, որպեսզի այդ բոլորը էվակուացնեն, տանեն։ Տրվել է այդ ժամանակը և հողերի մեծ մասը վերադարձվել է Հայաստանին։ Հիմա արդեն 60-ական թվականների նախորդ դարի, անցյալ դարի 60-ական թվականներից ադրբեջանցիները նորից սկսել են զավթել հայկական հողատարածքները։ Վարչական սահման է եղել, այսքանը պատկանում է այս կոլտնտեսությունը, մյուսը այն ադրբեջանական կոլտնտեսությունը, և հաճախակի վեճեր են եղել ոռոգման ջրի համար և այլն։ Հարցը բարձրացվել է միութենական կառավարության առջև, որովհետև Ադրբեջանը հրաժարվում էր այդ հողատարածքները վերադարձնել։ 1982 թվականին ստեղծվել է հանձնաժողով մեր մինիստրների խորհրդի նախագահի տեղակալ Վլադիմիր Մովսիսյանի գլխավորությամբ։ Նա մեկնել է տարածք, Տաուշի, ինչպես հիմա այսօր են կոչվում, ուսումնասիրել է հարցը, հայտնվել է բավական ծանր վիճակի մեջ, այն ադրբեջանական գյուղերը, որոնք զավթել էին հայկական գյուղերի տարածքները, հարձակվել են Մոսիսյանի վրա, շուր են տվել ավտոմեքենան, բարեբախտաբար նա չի վնասվել, բայց ծեծել են սարսափելի ձևով և տարել են կոլտնտեսության
ակումբ հավաքված բազմության առջև բեմում նստած այդ շրջանի առաջին քարտուղար ադրբեջանի քարտուղարի եւ մինիստրների խորհրդի նախագահի տեղակալի ներկայությամբ սեղանին դրվել է կացին եւ ամեն անգամ ստիպում են Վլադիմիր Մովսիսյանին ստորագրել որ այդ հողերը պատկանում են ադրբեջանին այլապես կկտրեն իր վիզը քանի անգամ այդպիսի հաբեկում եղել է Մովսիսյանը չի ստորագրել եւ հայտարարել է հետեւյալը որ ես ասել եմ նա ժողովրդին չեմ մեղադրում ես մեղադրում եմ Շրջկոմի առաջին քարտուղարին եւ մինիստրների խորհրդի նախագահի տեղակալին որոնք իրենց ներկայությամբ ոգևորում են այս գյուղացիներին եւ այդ մասին կտեղեկացնի միութենական կոմկուսի կենտրոն վերադարձել է Երևան Դեմիրչյանը կապվել է Կարեն Սրոպիչը Լիգաչովի հետ, որը Գարբաչովից հետո երկրորդ մարդն էր, Մոսկվային հրավիրել Վլադիմիր Մովսիսյանին, Լիգաչովը տեսել է կապտած դեմքով, վնասվածներով Մովսիսյանին, եւ հանձնարարել է նոր հանձնաժողով կազմել եւ ավարտել այդ տարածքների խնդիրը Միութենական գեոդեզիստական կազմակերպության ներկայացուցիչների մասնակցությամբ երկու երկրների հանձնաժողովների հետ միասին Մովսիսյանը բոլորին քայլելով տարել է ձորերով բլուրների կատարներով սամանային ուղենշաններ են դրել կազմվել է ուրեմն արձանագրություն Եվ 1988 թվականի հունվարի 12-ին Ադրբեջանի Կոմկուսի կենտրոնի առաջին քարտուղարի խնդրանքով Սևանում հանդիպում են նա Կարեն Դեմիրչյանը, Հայաստանի Մինիստրների խորհրդի նախագահ Ֆադե Սարգսյանը, Ադրբեջանի նախագահը եւ Մինիստրների Սովետի նախագահի տեղակալներ Վլադիմիր Մովսիսյանը եւ Ադրբեջանի իր կոլեգան։ Ինձ այս մասին մանրամասն պատմել է Վլադիմիր Մովսիսյանը, երբ գրում էր նրա մասին մի աշխատություն։ Նա նաեւ ինձ ցույց է տվել ստորագրված, կնքված Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացուցիչների կազմած արձանագրությունը, որով Տաուշի շրջանի գյուղերի տարածքներից եւ Կապանի շրջանի տարածքներից 14500 հեկտար անցել է Հայաստանին, այսինքն ճանաչվել է որպես Հայաստանի հողատարածք։ Հիմա փնտրում են մարդու Խնդրեմ թող բարձրացնեն այդ արձանագրությունը, որը կնքված է, ստորագրված է երկու պետությունների կառավարությունների կնիքով եւ ստորագրությամբ։ Որ այդ հողատարածքները պատկանում են Հայաստանին, որի վերջո հաջողվել է Ադրբեջանի ձեռքից խլել զավթած հողային տարածքները։ Վլադիմիր Մովսեսյանը ոսկե պարիկ եկեղեցին, որ արդեն մցվել է հայկական տարածքում, այդ եկեղեցին անվանել է հայրենադարձ եկեղեցի։ Այսինքն 1988 թվականին, 88 թվականի հունվարի 12-ից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եղած հողային սահմանային վեճը ավարտվել է։ Հիմա ես չգիտեմ, օրինակ Ալիևը ինչ հիմքով է այդ տարածքները պահանջում։ Որն է նրա հիմքը։ Չունի։
Իսկ մենք ուզում ենք հանձնել։ Ինչու ենք ուզում հանձնել։ Ես այստեղ ուզում եմ իմ ենթադրությունը առաջ բերել։ Չէ որ Ռուսաստանի, Հայաստանի, Ադրբեջանի ներկայացուցիչների հետ միասին կազմվել է հանձնաժողով սահմանազատում և սահմանագծում իրականացնելու համար հայ-ադրբեջանական սահմանի։ Այդպես է թե չէ։ Այո, եւ հիմա քննարկվում է նաեւ թե որ թվականի քարտեզներով պետք է դա իրականացվի։ Շատ լավ, քննարկվում է թե որ քարտեզի վրա քարտեզով պետք է աշխատել։ Ամենահստակ քարտեզը գտնվում է Ռուսաստանի Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբում։ Ես այդ քարտեզի փոքրիկ տարբերակը փոքրացած տեսել եմ 1989 թվականի, հիմա կասեմ ինչպես եմ տեսել, և բացի Ռուսաստանից ուրիշ ոչ մի երկիր չունի այդ տարածքի սահմանը։ Հիմա եթե հանձնաժողով է կազմված Ռուսաստանի ներկայությամբ, ինչ է համար առանց այդ հանձնաժողովի նիստերի առարկայական քննարկման մենք որոշում ենք, որ այս տարածքները պահանջում Ադրբեջանը, պետք է հանձնենք, այլապես կլինի պատերազմ։ Ես այս քաղաքականությունը չեմ հասկանում, չեմ կարող գնահատել, որովհետև ոչ մի մտածողության մեջ չի տեղավորվում։ Եթե ստեղծվել է հանձնաժողով, հանձնաժողով պետք է աշխատի, պետք է գծի, սահմանազատի։ Եթե այդ բոլորը դեռ չի արվել, չի էլ սկսվել, դուք ինչու եք հողատարածքների հարցը, հարցի լուծումը սկսում Տավուշից։ Ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը, հասկանալի է, ստրատեգիական դիրքեր գրավել Հայաստանի և Վրաստանի միջև եղած տարածքով։ Ինչու չենք սպասում այդ հանձնաժողովին, ինչու հարց չենք դնում Ռուսաստանի առջև, պաշտոնապես չենք դիմում, թե հարգելի Ռուսաստան, Եռակողմ հանձնաժողովի պայմաններում Ադրբեջանը միակողմանի մեզանից հողային տարածք է ուզում, ինչու չենք դիմում։ Պարոն Պետրոսյան, այդ հարցի պատասխանը թերևս հետևյալն է, որ հարցի լուծումը իրենք փնտրում են ոչ թե մոսկովյան հարթակներում, այլ բրյուսելյան, հա՞, և ապրիլի 5-ին էլ նախատեսված է Բրյուսելում ԱՄՆ պետքարտուղարի և Եվրոպայի խորհրդի նախագահի հանդիպումը Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս հարթակներում ինչպիսի սահմանագծում և սահմանազատում կիրականացվի և ինչ կունենանք, արդյոք այն երաշխիքները կտրվեն, գոնե որ ինչպես իրենք են ասում, որ պատերազմ չլինի։ Ոչ մի եվրոպական տերություն, ՆԱՏՕ-ի ոչ մի անդամ եվրոպական տերություն, Եվրոմիության ոչ մի անդամ երբեք ու երբեք չի դնելու սահմանային հարցերի լուծումը Հայաստանի օգտին։ Դա նրանց խնդիրը չէ, նրանց նպատակը չէ, նրանց նպատակը բոլորովին ուրիշ է։ Ոչ միայն նստեմացնել Ռուսաստանին, այլև Ռուսաստանին հեռացնել Հայաստանից։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Ալիևը 2-3 անգամ մերժեց, չգնաց Եվրոպա բանակցությունների։ Հայաստանը գնաց, ստորագրեց ինչ-որ հայտարարություն։ Ինչու Ալիևը գնար Եվրոպա, երբ որ եվրոպական տերությունները կատարում են հենց Ադրբեջանի ցանկությունը։ Այդ միջազգային հանրությունը, որ խնդիր էր դնում
նշաձողը իջեցնել Ղարաբաղի հարցում, այդ ինչ էր նշանակում? Դա նշանակում էր, որ եվրոպական տերություններից ոչ մեկը հանդես չի գալիս Լեռնային Ղարաբաղի պաշտպանությամբ. Բոլորը միաբերան խոսում են այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը պատկանում է Հայաստանի, Ադրբեջանին. Այս քանից հետո ինչպես խոսենք, որ Եվրոպան մեզ պաշտպանում է Ադրբեջանի դեմ? Չկա այդպիսի բան. Ինչպիսին է եղել Ռուսաստանի դիրքը? Ընդունել է Ռուսաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը բացառությամբ Ղարաբաղի հարցի լուծումից. Այսինքն Ռուսաստանը վերապահում էր անում Ղարաբաղի հարցում. Ռուսաստանը ուղիղ չէր ասում, որ Ղարաբաղը պետք է մնա Հայաստանին, բայց նրա այդ դիրքորոշումը դա էր նշանակում. Մենք սա թողեցինք, կատարեցինք Եվրոպայի կամքը. Հիմա Եվրոպան տվել է Ադրբեջանի Ղարաբաղը, բայց քննադատում ենք Ռուսաստանին. Եվ հետո ուրախանում եւ եվրոպական ժողովներում Ալիևին համարում են դիկտատոր, հանդես են գալիս Հայաստանի պաշտպանությամբ. Լսեք, Լեռնային Ղարաբաղը նվիրել են Ադրբեջանին, դրանից հետո Եվրոպայի ոչ մի խոսքի չպետք է հավատալ. Մեզ միշտ կերակրել են խոսքով, միշտ, գործնական ոչինչ չի արվել. Բայց հիմա մի որոշ զանգված շատ ոգևորված է, որ Ֆրանսիայից զենք է տրամադրվում, նույնիսկ կան տեսակետներ, որ ընդամենը հապկից հրաժարվելով ամերիկյան զորքերը կգան պաշտպանության, արդյոք երբ այն ժամանակ հա բրիտանական նավերը չբարձրացան մեր լեռները, հիմա ֆրանսիական զորքերը կգան եւ կպաշտպանեն մեր լեռները? Հովհաննես Թումանյանը, հանճարեղ մեր այդ մտածողը, ժամանակին ասել է, որ բրիտանական նավերը ոչ թե պետք է բարձանային հայկական լեռներ, այլ բավական էր գային կանգնեին Պոլսի նեղուցների մոտ եւ կրակեին Սուլթանի ապարանքի վրա, ինչը որ չարեցին։ Հիմա ինչու՞մն է կայանում խնդիրը։ Ամբողջ խնդիրը հետեւյալն է։ Շատ պարզ հասկանալի է, ամեն ինչ արեցին, որպեսզի Հայաստանի միջոցով Ռուսաստանին ներքաշեն պատերազմի Ադրբեջանի հետ։ Երբեք Ադրբեջանի դեմ Ռուսաստանը չի պատերազմի, որովհետև հենց Ադրբեջանի հետ Ռուսաստանը պատերազմի մեջ մտավ, ամբողջ Հյուսիսային Կովկասը բոցավառվելու է ապստամբությամբ։ Ռուսաստանը չի գնա դրան։ Իսկ մենք անդադ ուզում ենք, որ մեր փոխարեն Ռուսաստան Ադրբեջանի դեմ պատերազմ մղի, չի լինի այդպես։ Հիմա Հայաստանը չկարողացավ կատարել Եվրոպայի հանձնարարությունը, այսինքն չհաջողվեց ռազմական բախում առաջ բերել Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև, բայց դրա փոխարեն Հայաստանի վրա դրված է նոր պարտականություն։ Եթե պատերազմը չհաջողացրեցիք, ապա վնասեք Ռուսաստանին, ամեն կերպ վնասեք Ռուսաստանին։ Այս քաղաքականությունը, որ տարվում է, անհասկանալի է։ Օրինակ ասենք, թե այսօր Վլադիմիր Սալավյով, հայտնի լրագրող, միակ լրագրողը, որքան ինձ հայտնի է, որ համակրանքով է վերաբերվում հայ ժողովրդի նկատմամբ։ Տեխնիկայի այս դարում, երբ որ ինտերնետ գոյություն ունի, ցուցադրաբար
Սալավյովի հաղորդումը համացանցով ինչու ես արգելում, ինչու ես դիմում այդպիսի էժանագին քայլերի, ինչ է դա մեզ տալու, դրանով մենք ինչ օգուտ ենք ստանում. Կարող են բացատրել դրա հեղինակները։ Պարոն Պետրոսյան, նաև այս տեսակետն էլ կա, հա, որ հիմա Ռուսաստանի գլուխը խառն է Ուկրաինայով, մենք էլ մենակ ենք այդ 44 օրյա պատերազմից հետո դեռ ռուշքի չեկած, բա որտեղ գտնենք մեր պաշտպանությունը, մինչև նաև Ռուսաստանը իր հայացքը կուղի այս մեր տարածաշրջանի Հայաստանի վրա։ Ասում են, հա, դիվերսիֆիկացնել մեր արտաքին քաղաքականությունը։ Մենք մի փոքրիկ երկիր ենք։ Մեր արտաքին քաղաքականության բազմաճյուղ լինելը մեզ ինչ է տալիս։ Տեսեք, մեր արտաքին գործերի նախարարը պետություն չմնաց, որոնց հետ նա հանդիպումներ չունենար, մեզ հայտնում են, որ նախարարը բացատրեց այս հարցերը։ Բայց մենք չգիտենք մեր նախարարի մյուս պաշտոնատար անձանց հանդիպումների արդյունքով որևէ երկիր ինչ է պատասխանել մեզ։ Մենք այդ պատասխանի մասին չգիտենք։ Դա ինչ է մեզ օգուտ տալիս։ Հիմա մենք դժվարանում ենք ասել, թե դա ինչ արդյունք կտա, բայց պատմությունից հիշեմ, երբ որ Փարիզի կոնֆերանսի ժամանակ հայոց պատվիրակությունը հանդիպում էր այս բոլոր պատվիրակների ղեկավարների, պատվիրակությունների ղեկավարների հետ, մենք նրանց ասածները չենք լսել։ Հիմա երբ որ արխիվները բացահայտել են, մեզ համար պարզվում է, որ ինչքան հայերին լսել են, այնքան խուլ են դարձել հայերի խնդիրների նկատմամբ։ Տեսեք, հավաքվեցին 4 պետության ղեկավարները Լոնդոնում, շատ այսպես պաթետիկ տոնով որոշեցին հանձնարարել ազգերի լիգային, որպեսզի ազգերի լիգան ճանաչի Հայաստանի անկախությունը և ցույց տա օգնություն թուրքական ագրեսիայի դեմ։ Խոսքը վերաբերում էր, երբ որ 1920 թվականի սեպտեմբերի վերջին թուրքերը ագրեսիային սկսել Հայաստանի դեմ, Ավետի Սահրոնյան էլ դուրս երթիկ չթողեց։ Էպսի որոշում կայացրեցին, բայց հիմա, երբ որ փաստերը հրատարակվել են, ուրեմն մի կողմից 4 պետությունների ղեկավարները խոստանում են Հայաստանին օգնել, բայց մյուս կողմից գաղտնի հերագրում են ազգերի լիգայի ղեկավարությանը, առանցին Անգլիան, Ֆրանսիան, Ամերիկան և ուրեմն Իտալիան, առանցին հերագրում են իրենց պատվիրակությունների ղեկավարներին, թե որևէ որոշում Հայաստանի օգտին չընդունեք։ Եվ ազգերի լիգան ընդունում է որոշում, քանի որ Հայաստանի սահմանները որոշված չէ, ազգերի լիգան չի կարող Հայաստանին ցույց տալ ռազմական օգնություն։ Բայց վերևում ասացի, բացահայտ խոսել են Հայաստանին օգնելու մասին։ Հիմա ես չգիտեմ, այսօր որ այդքան գնում են արտասահման, խոսում են, Միշելը ով է, որ մեր ճակատագիրը լուծի, այդ մյուս կինը Եվրոպայի այդ կոմիսարը, ինչ են իրենցից ներկայացնում, դրանք են մեր հարցերը լուծողը, նույն գիշատիչներն են, ինչ ուզում է լինել, ես մանրակրկիտ ուսումնասիրել եմ Ռուսաստանի արտաքին քաղաքականության բոլոր հարցերը։ 18 արխիվի նյութեր եմ ես ուսումնասիրել։
Եվ ես եկել եմ մի համոզման։ Ինչքան էլ ուզում են Միացյալ Նահանգները 10 անգամ, 20 անգամ Հայաստանի հետ հանդիպումներ կունենան, խոսքեր կասեն, ոչ մի հարց այստեղ մեր տարածաշրջանում չի լուծվելու առանց Ռուսաստանի օգնության։ Ոչ մի հարց։ Այսպես եղել է 200 տարի, այսպես էլ կշարունակի։ Երբ որ մենք նկատի ունենանք Հայաստանի տարածքային վիճակը, հարևանները եւ այլն, հետաքրքիր է, այդ Ֆրանսիան որտեղից է օգնություն հասցնելու մեզ։ Ինչպես է օգնություն հասցնելու։ Ովքեր են մեր հակառակորդները, Թուրքիան, Ադրբեջանը։ Հարավում Իրանն է, Իրանի կողմից ստանալ չի կարող օգնություն, Ֆրանսիան չի կարող օգնություն բերել։ Մնում է Վրաստանը։ Վրաստանը Թուրքիա եւ Ադրբեջանի հետ դաշինքի մեջ է։ Վրաստանը թույլ կտա իր տարածքով, որ Ֆրանսիան մեզ օգնություն ուղարկի։ Չկա այդպիսի բան։ Սա խապուսիկ բան է։ Ինչ է ուզում Ֆրանսիան։ Վերջին գաղութից Աֆրիկայի վռնդում են ֆրանսական լեգիոներներին։ Գաղութային զորք է, սովոր թալանի, բռնությունների, բռնաբարության, անպատիժ սպանության։ Հիմա այդ զորքերը, այդ արտասահմանյան լեգիոնը, Եա Աֆրիկյան երկրներից դուրս է գալիս։ Մակրոնը չգիտի դրանց որտեղ տեղավորի։ Տանի Ֆրանսիա գլխացավանք է։ Դրա համար նա նախաձեռնել է, որ զորք ուղարկեն ՆԱՏՕ-ի երկրները, զորք ուղարկեն Ուկրաինա, որպեսզի այդ զորքերի մեջ խցկի իր լեգիոնը։ Նաև բերի Հայաստան։ Ես ֆրանսիացիներին երբեք ու երբեք չեմ վստահում։ Երբեք, որովհետև ես լավ գիտեմ, թե ֆրանսիացիները ինչ սրիկայաբար խապեցին Կիլիկիայի հայությանը եւ 200 000 հայ զոհ գնաց։ Ուզում եմ ասել, որ մեր ունկնդիրները լսեն։ Կիլիկիայի քաղաքներում ապրող հայերը պատրաստում են դիմադրության։ Ֆրանսական զորքը այնտեղ էր, խոստացել էին օգնություն։ Գիշերը իրենց կարքերի անիվներին ինչքան լաթ ու փալազ գտել են, փաթաթել են, որպեսզի Սալահատակի վրա աղմուկ չլսվի, եւ փախել են, հեռացել են քաղաքից։ Հարավության հայերն արթնացել են, պատրաստվել են դիմադրության, ֆրանսիացիները չկան։ Ռուբեն Սևակն ասում էր, այս պոռնիկ քաղաքականությունը շատ վնասներ կբերի մեզ։ Մեր ժողովրդի լավագույն բարեկամ Նանսենը, գիտեք ինչ է ասել, չեմ կարող մեջբերում է ճիշտ բերել, բայց իմաստն հետևյալն էր, որքան լավ կլիներ, եթե եվրոպական դիվանագիտությունը Հայաստանի տեղը չիմանար։ Պարոն Պետրոսյան, կարող է եւս մեկ անգամ, հա, անցնենք այդ նույն ճանապարով, հետո նոր հասկանանք, թե ինչ տեղի ունեցավ։ Հիմա, այսպես ասած, կանգնած ենք պետականություն կորցնելու առաջ։ Կկրկնվի 100 տարի առաջվա պատմությունը եւ հետո ինչ է լինելու։ Փրկությունը, օրինակ, կարող է լինել Ռուսաստան, Բելարուս, Միութենական պետությունը, թե այս անգամ մեզ այդ ճանապարհն էլ չի տրվելու։ Ես զգուշակությամբ չեմ զբաղվում, բայց ունեմ օրինակ։ Հիմա 1918 թվական Հունիսի 4 Բաթումի ստորագրվեց պայմանագիր։
Պայմանագիրը ստորագրելուց առաջ մայիսի վերջին Հայոց ազգային խորհուրդը հրճակել էր Հայաստանի անկախություն, որի իշխանությունը տարածվում է հայկական բոլոր գավառների վրա։ Երբ որ ավարտվեցին բանակցությունները, ստորագրվեց պայմանագիր։ Բաթումի պայմանագիր, Հայաստանի տարածքը կազմեց 9000 քառակուսի կիլոմետր։ Այդ 9000 քառակուսի կիլոմետրի մեջ չէր մտնում Լոռին, չէր մտնում Նախիջևանը, չէր մտնում Սյունիքը։ Եվ միայն սահմանը հետևյալներ նկարագրեմ շատ։ Ուրեմն Էջմիածնի տաճարի Պարիսպից արևմուտք, դեպի արևմուտք, 15 կիլոմետր կետի վրա, այդ 15 կիլոմետր կետի վրայից բարձանում էր Արագածի գագաթով, իջնում էր Ապարանի շրջանի, այն ժամանակ կոչվում էր ուրեմն Տանագիրմաս գյուղ, հիմա կարծեմ Հովիտ է կոչվում, թե Նիգատուն, այդ Տանագիրմաս գյուղը, որը Ապարան քաղաքից հեռու է 5 կիլոմետր, իջնում էր, դուրս էր գալիս Մելի գյուղի մոտով, բարձրանում էր լեռներով, իջնում էր Փամբակի ձոր, Փամբակի ձորով պտտվում էր, Դիլիջանով ետ էր վերադառնում, հատում էր Սևանը և ուղիղ Ազատ գետի հունով իջնում էր մինչև այն կետը, որը զուգահեռ էր Ուլուխանլու կայարանին, այսօրվա մասիսին։ Ահա Հայաստանի սահմանը։ Ուրեմն այդ բանակցությունների ժամանակ Հայաստանի պատվիրակությունը խորհրդակցում էր Գերմանիայի ներկայացուցիչ Լոսևի հետ։ Լոսևն ասում էր, ինչ կթելադրեն թուրքերը, ընդունեք։ Ընդունեցին։ Սովետական Ռուսաստանը հայտարարեց, որ այդ բանակցությունները չի պայմանագիրը չի ճանաչի, եթե իր ներկայացուցիչը չմասնակցի բանակցություններին։ Ով էր Սովետական Ռուսաստան ներկայացուցիչը։ Կովկասում հատուկ կոմիսար Ստեփան Շահումյանը։ Եթե Ստեփան Շահումյանը մասնակցում էր Ռուսաստանի անունից բանակցություններին, Կովկասում դեռ գտնվում են ռազմաճակատում ռուսական զորքեր, Ստեփան Շահումյանը կարող էր պնդել և Հայաստանի սահմանները ձևավորել այնպես, ինչպես ինքը առաջարկել էր։ Ինչ էր առաջարկել Ստեփան Շահումյանը։ Հայաստանի տարածքը, Ջաբախքը, Լոռին, Ղազախի հարավային մասը, Ելիզավետպոլի նահանգի արևմտյան մասը, այսինքն Լեռնային Ղարաբաղը, Նախիջևանը, Սյունիքը, հսկայական տարածություն։ Ոչ վրացները համաձայնվեցին, ոչ էլ ադրբեջանցիները։ Հիմա եթե Ստեփան Շահումյանը մասնակցեր, պնդելու էր այս առաջարկության վրա, չհամաձայնվեցին։ Բանակցություններից վերադարձավ Թիֆլիս, Ալեքսանդր Խատիսյանն ասաց, թուրքերը ջենտլմեն մարդիկ են, միայն արևմտահայերն են, որ չեն կարողացել թուրքերի հետ լեզու գտնել։ 20 թվականի դեկտեմբերի 2-ի պայմանագիր։ Դարձյալ Սովետական Ռուսաստանը պահանջում էր իր ներկայացուցիչը մասնակցի բանակցություններին։ Ներկայացուցիչները Մդիվանին և մյուսները գտնվում էին Ալեքսանդրապոլում։ Ինչպես թուրքերը, այնպես էլ հայերը մերժեցին Սովետական Ռուսաստանի մասնակցությունը։ Ինչ էր առաջարկում Սովետական Ռուսաստանը։ Դեռևս հուլիս ամսին առաջարկել էր, որ կնպաստի, որպեսզի Հայաստանը ստանա Վանը, Մուշը, Բիտլիսը։ Խատիսյանը բանակցություններից առաջ մեկնեց Թիֆլիս, հանդիպեց Անտանտի գեներալներին,
կապվեցին Քերզոնի հետ, Անգլիայի արտաքին գործերի մինիստր, ստացան նրա հրանգը, ավելի լավ է հաշտվել թուրքերի հետ, քան ընկնել ռուսների գիրկը, և ստորագրեցին մի պայմանագիր, որով նվիրվեց Կարսը թուրքերին, Նախիջևանը դուրս էր գալիս Հայաստանի կազմից, լորին հանձնվել էր արդեն վրացներին։ Ի միջալուց, մենք շատ ենք խոսում այն մասին, թե ինչու Նախիջևանը Հայաստանին չդրվեց, ախր սիրելի ընկերներ, 1918-20 թվականների Նախիջևանը երբեք չի եղել Հայաստանի կազմում, երբեք չի եղել, թուրքերի հեռանալուց հետո, 1918 թվականի հուլիսին Նախիջևանում հաստատվել է սովետական իշխանություն։ Մինչ այդ սկզբում Նախիջևանը եղել է անգլիացի գեներալ նահանգապետի տիրապետության տակ, որը չէր ճանաչում Հայաստանի իշխանությունը։ Անգլիացիների հեռանալուց հետո գեներալ նահանգապետը դարձել ամերիկացի գեներալը, որը ավելի հեռու գնաց, պահանջեց հայկական զորքերին Նախիջևանի սահմանի մոտից հեռանալ մինչև Յուվա գյուղ, այսօրվա Արտաշատի Շահումյան գյուղը։ Հայաստանի Հանրապետություն, առաջին Հանրապետությունը Նախիջևանի նկատմամբ որևէ իրավունք չի ունեցել։ Հիմա եկավ 1921 թիվը, փետրվար մարտ ամիս, Դաշնակցության կողմից ղեկավարած փրկության կոմիտեն պատերազմում էր սովետական Ռուսաստանի դեմ։ Սովետական Ռուսաստանը կարող էր Նախիջևանը, որը արդեն ուներ սովետական կարգեր, տալ Հայաստանին, որը կռվում էր Ռուսաստանի դեմ։ Հնարավոր չէր, չէ՞։ Երկրորդը հարկավոր էր անցկացնել հանրաքվե։ Նախիջևանի բնակության մեծամասնությունը արդեն թուրքեր էին, հանրաքվե, որ անցկացնեին, կհամաձայնվեին լինել Հայաստանի կազմում, իհարկե ոչ։ Բայց շարունակաբար խոսում են, որ սովետական Ռուսաստանը Նախիջևանը չտվեց Հայաստանին։ Բայց առաջին Հանրապետության ժամանակ, որ հայկական պետությունը որևէ իրավունք չուներ Նախիջևանի նկատմամբ, այս մասին ոչ մի խոսք։ Պարոն Պետրոսյան, եզրափակելով մեր զրույցը, ձեր հաջորդ գիրքը «Երբ սպասենք»… Եվ մենք տեսնում ենք արդեն, որ նաև ձեր թորնիկն է ձեր ճանապարհով գնում։ Այո։ Ինչ մտքեր եւ ունեք առաջիկայում։ Դե, քանի որ այդ հարցը տվեցիք, ասեմ հետեւյալը։ Վաղուց պատրաստել եմ Պողոս Նուպարի մասին 600 էջանոց գիրք։ Ինձ մինչև օրս չի հաջողվել գտնել հովանավոր, որպեսզի այդ գիրքը տպագրվի։ Ասում են, թե Պողոս Նուպարի մասին գրքեր կան, բայց ես հարցին մոտենում եմ բոլորովին այլ կերպ, ոչ թե որպես բարերար, այլ որպես խոշոր ազգային քաղաքական գործիչ։ Բավական է ասել, որ հնչակյաների հետ միասին 15 թվականին Պողոս Նուպարը նույնպես դատապարտվել է հերրական մահվան, կախաղանի է դատապարտվել։ Պատրաստ ունեմ գիրք Ալեքսանդր Միասնիկյանի մասին, Ալեքսանդր Միասնիկյանի ժամանակը, այդ վերնագրով, նկատ ունենալով այն հանգամանքը, որ եթե ցեղասպանությունից 3 տարի հետո 18 թվականին պոլիս գնացած Հայաստանի պատվիրակներ Ավետի Սահարոնյանն ու Ալեքսանդր Խատիսյանը մոռացել էին ցեղասպանության փաստը և շնորհակալություն են հայտնում երիտթուրքական դահիճներին հայկական հանրապետությունը ստեղծելու համար, ապա 100 տարի անց ինչ է եղել, որ ցեղասպանությունը չմոռանան։ Որպեսի ցեղասպանությունը երբեք չմոռացվի,
Ես պատրաստել եմ մի գիրք հետևյալ վերնագրով. Հայոց ցեղասպանություն, ոչրագործներ և հանցակիցներ. Գրել եմ նաև սովետական Հայաստանի գիտության, կրթության, մշակույթի, ճարտարապետության մասին մի ծավալուն աշխատություն, որը պատրաստ է, հովանավոր չեմ կարողանում գտնել. Ես հիշում եմ Սիրվա Կապտուկյանի կյանքից հեռանալուց մի քանի ամիս առաջ էր իր մոտ էին գրացել տուն, զայրացած էր, ինչ է պատահել տիկին Սիրվա, պատկերացնում եք, ասաց, մարդ եմ փնտրում, որ մի $500 տան գիրկը հրատարակեն, ասացի տիկին Սիրվա, բա հիշում ես, տանահանգից նստած էր, գրքերը տպագրվում էին սովետական ժամանակներում. Այսպիսին է վիճակը. Իմիջալյոց ես սկզբից պետք է ասեի, բայց խոսքի ընկանք մոռացա. Ես ուզում եմ հիշել, ուրեմն Ռուբեն Սվակի եղբոր տղա Հովանես Չիլինկիրյանին, Երուխանի Երվանդ Սրմաքեշխանյանին, եղբոր տղա Նազարեթ Սրմաքեշյանին, որոնք մեծ դեր են խաղացել իմ գրքերի հրատարակման գործում. Արժանին եմ մատուցում Սիմոն Դետերյանին, որը նույնպես մեզ ցույց է տվել անգնահատելի օգնություն և շատերին. Բայց նաև ուզում եմ այսօր հիմա հիշատակել, եթե թույլ կտաք, ինձ համար անսպասելի էր այդ գրքի շնորհանդեսի կազմակերպումը, որը իրականացրեցին մեր հանրապետությունում ճանաչված հասարակական քաղաքական պետական գործիչ Վազգեն Սաֆարյանը, մշակույթի նշանավոր գործիչներ Վահան Եղազարյանը, և էլի մարդիկ կան, Գեղամ Գալստյանը, շատերին չեմ կարող հիշել, բայց բոլորից շատ շնորհակալ եմ և ուզում եմ նաև հատկապես իմ երախտագիտությունը հայտնել Սովետական Հայաստանի գունավոր տպագրության հիմնադիր, մեր գրահրատարակության գործի լավագույն մասնագետ, վաստակավոր աշխատող Ռուբեն Հարությունյանի ավանդը իմ գրքերի հրատարակման գործում. Շատ շնորհակալ եմ ձեզանից էլ այս հարցազրույցը իրականացնելու համար։ Շնորհակալություն ձեզ այս հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։